1993-ի մարտի վերջին իրավիճակը կտրուկ սրվում է հյուսիսարևմտյան ռազմաճակատում։ Ադրբեջանական բանակի հրամանատարությունը Քարվաճառում տեղակայված խմբավորումներին առաջադրանք է տալիս թիկունքից հարվածել Մարտակերտի շրջանում տեղաբաշխված հայկական ինքնապաշտպանական ուժերին։ Դա ստիպում է պաշտպանության բանակի հրամանատարությանը առժամանակ հետաձգել Պուշկինյալ բարձունքի գրոհը և հոգալ Լեռնային Ղարաբաղի հյուսիսարևմտյան դարպասների պաշտպանության մասին։ Կարճ ժամանակում ավարտելով զինուժի և տեխնիկական միջոցների վերախմբավորումը, ռազմաճակատի հյուսիսարևմտյան հատվածում ստեղծվում է պաշտպանական ուժեղ պատնեշ, որն իջիք է դարձնում ադրբեջանական զինուժի Մարտակերտի շրջանում խորանալու բոլոր փորձերը։ Մարտի 27-ին հայկական ուժերը 3 տարբեր ուղություններով սկսում են Քարվաճառի ռազմական հենակետի ոչնչացման գործողությունը։ Սրընթաց գործողությունների շնորհիվ նույն օրն ազատագրվում են Աղդաբան, Չորեքտար, Նարեշտար, Թազաքենդ բնակավայրերը։ 25 կիլոմետրով ոդով լրիվ պարծոմները, պադյոմները։ Մենք չիպիտի եստանք, չիպիտի կայլենք ինչպես միշտ ասֆալտի վրա, դուք գիտեք ադիգա։ Ադոր համար, բացի զինամթերքը, բացի զենքերը, բացի ձեր բուշլատները, որ պետք է, երևի ասկիշերը, մենք դուրս ենք նորից, հա, բացի ադիգա, ոչ մի գրամը ավերորդ չեմ ուզել։ Նպատակ ունենալով ոչնչացնել հակառակորդի կրակակետերը և միաժամանակ ընդլայնել ու վնասազերծել կենսական կարևոր նշանակություն ունեցող Լաչինի միջանցքը, հայկական զինուժը մարտի 29-ին մտնում է Քարվաճառի շրջանի Ենիքենդ և Աղաջաքենդ գյուղերը։ Մարտի 30-ին ոչնչացվում են հակառակորդի կրակակետերը Բաղրլու, Քեչիլիղայա, Չորման գյուղերում, որտեղից ամիսներ շարունակ պարբերաբար հրետակոծության են ենթարկվում Մարտակերտի շրջանի արևմտյան տարածքները։ Այսօր Քելբաջար բաղա իստիսը մյուս որն ա մարդունի, մյուս որը հինգինի։ Պասկապտի շերը չամ։ Հատեք շերը խոսկը միրի արկել։ Ապրիլի 2-ին հայկական ուժերն ազատագրում են Քարվաճառը Գանձակին կապող խաչմերուկը։ Շրջափակման մեջ է հայտնվում ադրբեջանական բանակի Քելբաջարյան խմբավորումը։ Վերջիններիս օգնության հասնելու նպատակով խաչմերուկի ուղությամբ շարժվում են հակառակորդի 8 միավոր զրահատեխնիկա և շուրջ 250 հետևակային։ Հայկական փոքրատիպ ջոկատը իր վրա վերցնելով հարվածը գրոհում է և գերի վերցնում մոտ 60 զինվորի։ Հակառակորդի գործադրած շրջափակումը ճեղքելու բոլոր ջանքերն ապարդյուն են անցնում։ Մարտակերտի, Մարտունեի, Շուշիի պաշտպանական շրջանների և կենտրոնական ենթակայության ուժերի կողմից անցկացված Քարվաճառի ռազմական գործողությունն ավարտվում է Ադրբեջանի զինուժի Լաչին Քելբաջարյան խմբավորման լիակատար ջախջախմամբ։ Քելբաջարի մուտքին դու մասնակցել ես, չէ՞։ Հա։ Քանի տարի գալիս դու։ 17։ 17։ Բա քանի տարի ես կրվի մեջ ես։ 5։ 5։ Ոնց 12 տարեկանից մեջնես, իսկապես։ Հա, բայի։ Ապրիլի 5-ին հայկական ինքնապաշտպանական ուժերը դուրս են գալիս Օմարի լեռնանցք։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։